Բարև ձեզ, Արեմոդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով, Սուրբ Խազար Գղզի Մխիթարյան միապանության համալիրը հեղեղ վեր է, դեղահանված հայերը կարձագանք են Ամերիկա Միացյալ Նահանգներու գոհմե ճանաչման հայրութեմ կատարված ցեղասպանության։ Վերջինին ամիսներուն զբոսաշրջիկներու հոսքը Հայաստան մեծեր է 14.4%-ով։ Ամերիկացի սենատորը արգելափակերը հայրութեմ կատարված ցեղասպանության ճանաչման փանացևը։ Ամերիկա Միացյալ Նահանգների և Թուրքիան համացանության չեն հասած S-400-ի հարցով։ Մշոս Սուրբ Կարապետ Վանքի Թուրին, ոտիսականը։ Վենետիկի բնակիչներու համար աղետալի երեկո էր, երեքշաբթի երեկոյան Իտալիա հյուսիսարևելյան քաղաքը դպավորություն գցեք է, որ ամբողջովին ջուրի տակ հայտնված է։ Բարձր ալիքի այս երևույթը չէ պատահած ավելի քան 50 տարի, այն ալ ջուրի 1.87 մետր բարձրացումով։ Լուսանգարները ցույց կտան ավերիչ տեսարանները, բազմաթիվ նավակներ մխրջվել են մայթերուն, մինչ բնակիչները ստիպվել են բադուհաններու միջով մուտք գործելու շենքեր են ներս։ Արնվազն 2 մարդ մահացել է, ինչպես կերևագից լուսանգարներեն բարձր ալիքը չխնայած Սուրբ Խազար Գղզի Մխիթարյան հայերու վանքը։ Նախագահ Արմենակ Աբրահամյանը թեփքեն հազիվ թե 24 ժամ առաջ այնտեղ գտնվածը լալով գգիսե հայերու անհանգստությունը։ Մխիթարյան հայերուն գուդակված դժվարություններով փորձը կկատնագետին հասած է։ Բոլորի փառորության համար Արևմտյան Հայաստանը պատրաստ է ամեն միջոցով օգնություն ցուսաբերելու հայերուն անոնց ցանկության բարակային։ Հոկտեմբերի 29-ին Ամերիկա Միացյալ Նահանգներու ներկայացուցիչներու բալադը ընդունեց սպանացև, որ պաշտոնապես կճանչնա հայերութեմ կատարված թարավոր զանգվածային սպանությունները որպես ցեղասպանություն։ Իրաքի քրդական շրջանին հայերը գողություն են այս ճանաչումը, սակայն կնշեն, որ անուշացեր է։ Հարյուրավոր հայեր թեր գաբրին հյուսիսային Իրաքի Թոհուգի արևմուտքին, մեծ մասը այն ընտանիքներու սերունդներն են, որոնք փախել են Արևմտյան Հայաստանեն 1915 թվականին Օսմանյան թուրքերու կողմէ հայերու զանգվածային սպանությունները հետևանքով։ Պատմապանները կքնահատեն, որ առաջին աշխարհամարտի ընթացքին սպաննվեր է մինչև 1.5 միլիոն հայ։ Շատ գիտնականներ զայն կհամարեն 20-րդ դարու առաջին ցեղասպանությունը, սակայն Թուրքիան կշարունակե ժխտել այս ամենը, ասելով, որ այդ թիվը չափազանցված է և զոհվածները կհամարեն քաղաքացիական պատերազմի զոհ։ Ավզերո քյոյին մեջ, որն ունի ավելի քան 370 հայ ընտանիք, մարդիկ երախտաբարդ են այդ ճանաչման համար, պատշաճ գսեն, որ որոշումը ուշացեր է։ Փանացևի ընդունումը իհարկե մեզ ուրախացուց, բայց անուշացավ, անոնք պետք է շատոնց թիմեին այդ կայլին գսե հայ քյողացի, թիլ շատ ներսին։ Երևի ասկոր գենթաթրվի ցեղասպանության պետք է ունենա իրավունքներ։ Մենք ադոր համար երախտաբարդ ենք Ամերիկային և երախտաբարդ ենք յուրաքանչյուրի երկրի, որ կօգնե մեզ այս հարցով։ Խաչարսու Խաչիկը գսե, որ ճանաչումը սփոփանք է։ Չեմ կարծեր, որ ան կօգնե մեզ վերադառնալու կամ որևէ բան յետփերելու, սակայն այդ մեզ ուրախացնե։ Վերջինին ամիսներու զբոսաշրջիկներու հոսքը Հայաստան մեծերը 14.4%-ով։ Այսօր մասին նոյեմբերի 14-ին ասկային ժողովի նիստին 2020 թվականի պետական բյուջեի նախագիծի քննարկման ժամանակ ասավ Ելեմուդի նախարար Դիքրան Խաչադրյանը։ Նախարարին խոսքով զբոսաշրջիկներու հիմնական հոսքը բաժին ընկեր Ռուսաստանին 646,000 մարդ։ Անցյալ դարվա համեմատությամբ Ամերիկա Միացյալ Նահանգներեն Հայաստան այցելել է 18.5% ավելի շատ զբոսաշրջիկ, Գերմանիայեն 45%, Ֆրանսայեն 21%, Լիբանանեն 29%, Հոլանդայեն 23%, Հունաստանեն, Շվեյցարիայեն և Ավստրալիայեն 30-40% ավելի։ Հատկանշական փաստման է նաև Հարավային Կորեայեն, այս աճակազմերը 37.6%, Չինաստանեն 42.1%, Ճապոնեն 18.5%, հայտնեց Խաչադրյանը, ավելցնելով, որ այս ամենը կվկայի Հայաստանի զբոսաշրջային կրավչության տեսակետեն թրական փոփոխություններու մասին։ Հանրապետական սենատոր Լինդսի Գրեմը արգելափակել է Օսմանյան գայսրության կողմէ ավելի քան 1 տարի առաջ հայոց դեմ կատարված ցեղասպանության ճանաչման սենատի առաջարկած փանացևի ընդունումը, կդեղեկացներ Յանո Ոստին։ Ես նոր հանդիպեցա Էրդողանի և նախագահ Թրամփի հետ և խոսեցա խնդիրներու մասին, որոնց կփախինք Սուրիո մեջ թրկական ներխուժման պատճառով։ Ես հույս ունիմ, որ Թուրքիան և Հայաստանը գրնան միասին լուծել այս խնդիրը, ասել է Գրեմը սենատի հեռուստատեսությամբ հերարցակվող նիստի ժամանակ։ Գրեմը, որ կհամարվի Թրամփի մերձավոր թաշնագից, ավելցուցել է, որ սենատորները պետք չէ քունազարդեն ոչալ գրգին քրեն պատմությունը։ Հակառակ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփի հավաստիացումներուն, որ ինքն ու իր թուրք
Գործընկերը շատ լավ ընկերներ են։ Սպիտակ դան մեջ անոնց հանդիպումը չէ գրծած դու ձել խնդիրը, որն այդքան ուշքին սրեր են ՆԱՏՕ-ի երկու տաշնակիցներու միջև հարաբերությունները, գփոխանցե AP-ին։ Թրամփն ու Էրդողանը հանդիպումը ավարտել են համացայնության չհասնելով ռուսական S-400 համակարգերը քնելու և դեղատրելու Թուրքիա որոշման վերաբերյալ։ Սա ՆԱՏՕ-ի անվտանգության համար այնպիսի սպառնալիք կստեղծե, որ Ամերիկա Միացյալ Նահանգները գասեցուցեր էր Թուրքիայում մասնակցությունը F-35 գործանիչներու արդատրության բազմամաս ծրակերին։ Թուրքիան քննադատության ենթարկվել է նաև քյուրդերու վրա հարցակելու նպատակով Սուրիան երխուժելուն պատճառով, որոնք Ամերիկա Միացյալ Նահանգներու հետ մարդնչեր են իսլամական պետության թեմ, բացի այդ, Թուրքիան քննադատել են քաղաքական ընդդիմախոսներ, լրակրողներ և ուրիշներ բռնաճնշումներու ենթարկելու համար։ Մշո Սուրբ Կարապետը կամ գլավանքը Արևմտյան Հայաստանի ամենանշանավոր և հնագույն վանքը եղած է։ Վանքային մեծ համալիրը տեղակայված էր Մուշ քաղաքեն դեպի հյուսիսարևմուտք քարքե գոչվող Լեռան լանջին։ Իսկ սպանի աննախա քրիստոնեական մեհենադեղի էր, իսկ վանքի վերածվերը քրիստոնեության ընդունման ժամանակ 4-րդ հարուն։ Թարեր շարունակ վանքը եղել է հայ քրչության, գրթության և մշակութային կետրոն, ունեցել է խոշոր մադենատարան և փաստացի հանդիսացել է Հայաստանի 2-րդ հոգևոր կետրոնը Էջմիածինեն ետք։ 1915 թվականի մեծ եղերնեն հետո վանքը ամբողջությամբ ավերակվեր է։ Մեր պատմությունը 1312 թվականին հայ վարպետներու կողմէ ստեղծված Մշո Սուրբ Կարապետ վանքի երկփեղկանի փայտյա թուրի մասին է, որ հայ միջնադարյան գիրարական արվեստի գլուխ գործոց կհամարվի։ Ներկայիս թուրը գբավի Կանադայի մեջ, անցիմը փակ հավաքածուին մեջ։ Անհավանական նյութով արգածային տեսակի դեսաժաբավենի նման է այդ թուրի հայտնաբերման իրական պատմությունը, որու մասին իր հուշաբատումով մանրամասն նկարագրել է ճարտարապետության դոկտոր երջանկահիշադակ Արմեն Հախնազարյանը։ Այդ հուշաբատումը տպագրվել է 1997-ին Կայուն ամսագիրով։ Նյութը ամբողջությամբ կրնակնթերցել մեր կայքեն։ Այսօրվա համար նախադասած ենք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկացնենք Լերանե Կոմիդասի շարք։ Սարովակյան բողջական դարպերակը ներկայսված արյոմըդյան Հայաստանի բետական հերուստադեսության բաստունական գայք է չեն, մնացեք հաղութիամբ։